Պարոն Ավետիսյան, մասնակցել եք Արցախյան ամեն ինչին 88 թվից, փետրվարի 18-ից։ Այսօր էլ երկիրը դեռ չի կայուն, երկրում սահմանների անվտանգությունը չի կայունանում, անընդհատ կրակոցներ, անընդհատ խնդիրներ, Արցախը շրջափակման մեջ է, պատերազմի վտանգ տեսնում եք։ Ամեն ինչ տեսնում ենք, դիպատրաստ լինենք, պատրաստ լինենք հակահարված տալու։ Լուծում ելք։ Ելքը ես տեսնում Նժդեհի խոսքերը, ուժն է ծնում իրավունք։ Ողբալ աշխարհին օգնեցեք, ոչ մենք մեր վրա պիտի մեր հույսը դնենք։ Ես արմատներով վանեցի եմ, հայդուկապետի քրոջ ծոր եմ, պապան էլ 41-45 թվին Ֆրանսիայի պարտիզան, FF-ի։ Գրքուկը կա, գրքուկը կա, ամեն ինչ կա, այսօր ես երկրորդ կարգի հաշվանդամ, բայց հետ չեմ կայնելու։ Վիրավորում ունեք։ Վնասվածներ ունեմ, էլի, այս աչքս չի տեսնում, նոշում, ինձ երկու ամիս ժամանակ է ընդեմ պիտի մեռնեի սահմանացի, մի խոսքով չորեք թաթել հետանք պիտի մենք մեր պայքարը պիտի շարունակվի, ու ես… Վստահում եք գործող իշխանությանը։ Մենք իշխանություններին չենք նայելու, մենք մեր մարտական տղեկով, են Նժդեհի խոսքով, ուժն է ծնում իրավունքը։ 44 օրյա պատերազմում այնուամենայնիվ երեխաներ, ովքեր որ նույնիսկ զենք բռնել չգիտեին, մի քանի օրվա զինծառայող էին։ Հերոսներ են դրանք, հերոսներ են։ Ես համարում եմ դա Պուտինի վզովը, այդ 5000 զոհը։ Պուտինը մեզ դավաճանեց, մեր գաղտնիկները տվեց, հետո Բայրակտար, Բայրակտար, որ ասում են, արամոն միտեղ շեշտեց։ Բայրակտար բերել են մեր այս ԿԳԲ-ի գործակալ պրեզիդենտների դեմը դրել են, որ մեզի պապան կփրկի Ռուսաստանը։ Ու տանում են գերմանական ֆիրմայում, ստեղծում է Իսրայել, Թուրքիա, Պերեխվատ, դա մեր հայերի ստեղծածն է։ Ուղղակի ստե ճիշտ կառավարել է պետք, ճիշտ կառավարել։ Էդ է մեր սրտացա, որ կառավարել ճիշտ լինի։ Մեզի, օրինակ, Զատուլն ես վերջես հարց, ես Նիկոլին, դու ինչ իրանք ունես, սիրես, չսիրես, դաշնակիցեք, ձեր պարտականությունների մեջ ձեզի պահեք, իմ քերին էլ սովետական միության հերոսը, Կրեմլում ծառայած, բայց ես իմ ազգին եմ շատ սիրում, այդ է իմ պահանջարկը, մեր Սուսաննա Մարկարյան, Գրիգորյան, որ ասում եմ, մեր Սուսաննա, իմ դեմն ամեծացել, որ օպերայից հացադոլից մենք իրան աճեցրել ենք, հազար ափսոս։ Մի խոսքով արաբո ջոկատի ստեղծման արաբո անունը ես եմ դնել տվել։ Մի խոսքով հետ չենք կայնելու։